թողածին։ Ինքը արդեն վարչապետ է, էլի։ Սա էլ է ուղղված իր ընտրողներին, հա, այսպես ասենք, որ ասի, տեսեք, ասենք, նախկինները այն սև իկրան կերան, չգիտեմ ինչը կերան, այս մարդը Ձեզ գոնե ցույց չտվեցին այդ իկրան։ Իսկ ինքը փիպերտ ա ուտում, սիպեխ ա Դու ուտում։ սև իկրա չես կերել։ Ես չեմ էլ սիրում սև իկրա, ճիշտն ասած։ Հետո, բա ինչ ես սիրում։ Սիպեխ չես սիրում, սև իկրա չես սիրում։ Չէ, սիպեխ սիրում եմ։ Էս վերնաշապիկներից հագնել չի սիրում։ Հա, բայց քանի որ տենց սեզոնին չգիտեի, որ արդեն ինչ-որ սեզոնով ա, չեմ կլե, չենք հասցրել բացում անենք այդ սիպեխի, բայց մենք էլ անպայման կանենք, չգիտեմ, փոքր ռիլ կպատրաստեմ, թե չեմ պատրաստի։ Բայց եկեք մենք մինչև այս բրդուճները մեր ուտենք, մի հատ վիդեո ունենք այս ուտելու հետ կապված, թե ինչի ա, ոնց է բացատրում Վահագն Ալեքսանյանը, թե ինչի ա մեր վարչապետը սենց ուտելիքի ֆետիշացում անում։ Հայաստանի վարչապետը, երբ որ այդ բուսատեսակներով ճաշերն ու աղցանները ուտում է, բոլորն էլ ուտում են, կարծում եմ չկա մարդ, որ այս սեզոնին օրինակ սիբեղ չուտի։ Կա, կա, ես ճանաչում եմ, բայց ես Դուբայի թագավոր եմ։ Հիմա դա հանրայնացնելու նպատակը ո՞րն է, ինչ եք ուզում դրանով ասել մարդկանց։ Ուղղակի Հայաստանի Հանրապետության վարչապետը կենդանի մարդ է, ով ժողովրդի հետ ուղիղ եւ անմիջական կապի մեջ է։ Ուղիղ եւ անմիջական կապի մեջ կարելի է մի օր, չգիտեմ, սպորտով զբաղվել, օրինակ հեծանվա սպորտով զբաղվել, առողջ ապրելակերպի հանրայնացման տեսանկյունից, կարելի է խոսել ուտելիքի մասին, կարելի է նայել եթերում կասկածել է, որ վարչապետը կենդանի չի մահացած։ Ասենք, ասելու իմաստը ո՞րն է։ Ինչ է նշանակում Հայաստանի Հանրապետության վարչապետը կենդանի մարդ է։ Մենք գիտենք, որ ինքը ողջ է, չի մահացել։ Բացառապես ուղղված է այն մարդկանց, որ որոնք ասեն, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ուրիշ ոչ մի բան չի ուտում, բացառապես այն, ինչ որ իրանք են ուտում, հազիվ տունը ճարել են, այդ օրվա ուտելիքն է, մի պատրաստել են։ Տնաշեն, մի քիչ երկար խոսեր, էլի, ես մի հատ վարունգ էլ եմ ուզում արագ ընթացքում ուտել։ Ես կարող եմ տեքստ ասեմ, որ այդ ընթացքում դու կարողանաս ուտես, Արփի ջան, հանկարծ սոված չմնաս։ Այս վիդեոյի շարունակությունը հետաքրքիր է, ճիշտ է, մենք չենք ներառել այս բլոգում, բայց հետաքրքիր է, որ սենց ասում է, դե բան է, էլի, այդ նախ որ ասեց շատ անմիջականությունից է էդի, շատ անմիջական է ու ասում է մարդիկ քաղաքացիները պիտի իմանան, էլի, ոնց որ իրանց հետաքրքիր է, թե իրա կենցաղավարությունը մոտ է Փաշինյանի կենցաղավարությանը, ու դե հարց է առաջանում, էլի, ասենք, սենց պատկերացնում եմ, էլի, որ քաղաքացիների տանջում է այդ հարցը, որ Փաշինյանին տենաս ինքը սենց բանա մոտենում է, թե չէ։ Օրինակ մեկը, ասենք, ինչ է, պրոտեզներն է լվանում, ասում է, լավ էլի։ Բայց չեմ կարծում իմպլանտի մասին է խոսքը։ Ասենք, տատի մի հատ, ընտրող տատի, Փաշինյանի աջակից սիրուն տատի։ Պրոտեզների լվան, ասում, տենաս Փաշինյանը ոնց է ատամները լվանում։